Ծրագիրը ինձ տվեց մեծ բավականություն, ծանոթացա իմ նման պատմություն ունեցող մի շարք մարդկանց պատմություններին եւ վերագտանք մեզ։ Յուրաքանչյուր պատմությունը լսելով, ամեն մեկի պատմությունը վերապրեցինք եւ այդ ամենը մեզ ավելի շատ զորացրեց, վերաիմաստավորվեց մեր կյանքը եւ գտանք ամեն ինչը, ինչ մեզ պետք էր։ Այս աշխատարաններին, այս միջոցառմանը մասնակցելը բավականին օգտակար էր ինձ եւ որպես մասնագետ եւ անհատապես, անձնապես ինձ համար։ Մեծ օգուտ է ծրագիրը հայ հասարակության համար։ Վարժանքներ կատարվեցին, որոնք որ նպաստեցին ընդհանուր մեր խնդիրների վերհանմանը եւ նաեւ զորացրեցին, տվեցին հնարավորություն ստեղծել նոր համայնք, տվեցին հնարավորություն մեկս մյուսին աջակցելու եւ նորովի նայելու կյանքին, նոր հույսով, հավատով եւ սիրով լցվելու կյանքի նկատմամբ։ Զորացման փուլը, այս երկու օրվա ծրագիրը, երկօրյա հանդիպումների մասնակիցների հետ նպատակ ունի վերհանելու նրանց ներքին ռեսուրսները, զորացնելու ներսից, վերականգնելով ներքին հենարանները։ Ինչպես է դա կատարվում, կատարվում է կազմակերպված աշխատանքի շնորհիվ, բարձունքներով, մարդիկ կապ են հաստատում իրենց պատմությունների վերաշարադրման, վերաիմաստավորման միջոցով, վերականգնում են իրենց ներսի հենարանները եւ կառուցում են իրենց տեսլականը ապագայի նկատմամբ։ Շատ հետաքրքիր աշխատանքներ են արվում, որտեղ մարդիկ փոխաջակցելով միմյանց փոխօգնող համակարգ է ստեղծվում, փոխհարաբերություններ է ստեղծվում եւ զորացող ուժեղ համայնք ենք ունենում, որն էլ տանում է մեզ դեպի ապագա։